Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի և նրբագեղության դռները ձեր առաջ, հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչև 75% բացառիկ զեղչով։ Պարոն վարչապետ, TRIP ծրագրի շրջանակում հայ-ամերիկյան վերջին համատեղ հայտարարության մեջ նշվում է նաև, որ խաղաղության այս ամենը կնպաստի խաղաղության հաստատմանը Ադրբեջանի հետ և ինչ եք կարծում մոտակա ինչ ժամկետ կնշեք, նաև հիշեցնեմ, որ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը սեպտեմբերին ասել էր, որ հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագիր նախատեսում է ստորագրել 2026-ի առաջին կեսին և դրանից հետո Թուրքիան հարաբերությունները կկարգավորի Հայաստանի հետ։ Նոր ժամկետի մասին կարող եք խոսել։ Գիտեք, ես մի երկու նրբության վրա ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Առաջինը, որ փաստաթղթում և գրած է, որ դա կնպաստի խաղաղությանը, և գրած է նաև, որ խաղաղության ինստիտուցիոնալացումը կնպաստի այս ծրագրի հաջողությանը։ Այսինքն իրենք իրականում որոշակի փոխկապակցվածություն էլ կա, և մենք աշխատում ենք էլի, պիտի ասեմ, ամենօրյա, որպեսզի խաղաղության ինստիտուցիոնալացման ուղղված հետագա քայլերը հնարավորինս շուտ տեղի ունենան։ Քանի դեռ տեղի չեն ունեցել, ուրեմն դեռ աշխատելու տեղ կա, և մենք շարունակում ենք աշխատել։ Իմ դիրքորոշումները գիտեք, ես կարծում եմ, որ այո, ինչքան շուտ ստորագրվի, համեն դեպս ես օբյեկտիվ խոչընդոտ չեմ տեսնում, և մենք այս թեմայով կոնսուլտացիաները պիտի շարունակենք նաև Ադրբեջանի հետ։